Քոչարյանն ասում է պարտված առաջնորդը, նույն ինքը Նիկոլ Փաշինյանը չի կարող խաղաղության գնալ, խաղաղություն բերել։ Խաղաղության պայմանագիր ըստ էության պետք չի, այսինքն այն խաղաղությունը, որը պիտի բերի Նիկոլ Փաշինյանը։ Ինքն է որոշում։ Դրա համար կա Նիկոլ Փաշինյան, որոշողն էլ հասարակությունն է։ Եթե տեղի ունենա խզում, տեղի կունենա խզում առանց իր այս խոսքի, առանց իր հուշարարության, եւ ինքն էլ իր մասին որքան էլ որ մեծ կարծիք ունի, որ ինքը կարողանում է կառավարել, ինքը միակ բանը որ կարող է կառավարել, դա սատկած առյուծի վրա նստած նկարվելու պրոցեսը կառավարելն է։ Մեկ, երկրորդը ինչը ինքը կարողանում է կառավարել, դա եղած չեղածը հանել ու ռուսներին հանձնելն է, հետո էլ առանց կարմրելու բացատրել, թե ինչ լավ բան է արել։ Այդ բաները ինքը կարողանում է կառավարի, ուրիշ բան ինքը չի կարողանում կառավարի։ Ու մեկ էլ հեսա կտենանք ոնց կկառավարի արդեն իսկ ներկայացված 200 միլիոն դոլարի հայցը։